Դրսում արդեն ամառ է։ Իհարկե, ամառը ինչպես եւ տարվա մյուս եղանակներն ունի իր խորհրդանիշները, սակայն ինչ ամառ առանց անուշահամ զանազան սեզոնային մրգերի։ Ցավոք, անցյալ տարի փակ սահմանների պատճառով մեր շրջանի բնակիչներն այսպես ասած կարոտ մնացին Հայաստանից բերված քաղցր մրգերին։ Իսկ այս տարի, եթե անգամ գտնվեն հայկական անուշահամ մրգեր, ապա գները սովորականից շատ ավելի բարձր են։ Ուժեղ կզգանք, արդեն երկու տարի չէ, կարծեմ, տարի ու կես, երկու տարի։ Այսինքն Հայաստանից բերված մրգերը ավելի անուշահամ են, թե ինչպես։ Ավելի անուշահամ են և լավ են, և հաջելի են, և օգտակար են։ Իսկ եթե լինելու դեպքում թանկ արժենա, թանկ լինի, այսինքն ինչ-ինչ պատճառներով էլի կգնեք։ Իհարկե, ինչ խոսք, ինչ կգնես անվորակ, ինչ կգնես որակով։